Esel mi-a dat așa un sătit mi-a dat căpțerele, iper es șenkna, el, es numes, es șenkna. Ore, bațarțac, ce am opat ashanu? Ai sa o candele, este, es Brusov Institut, sport, da, licine, este. Și at la bare ca spați, papu, mi-a este, am buhce, bamer, sport, raparacher, manca can, raparac, nerov, canacea patuat, el, sa havirețin. Așa mai este o titelen zărcum, Schengen zărcum, își tulțebuțune, anunțan, espesa grăbat. Ușkin coșbatzi, la laiat steream poxot nerov, parpacbat taratzuk. Urem es Schengenera goițun țune, men goițun țune, hazare cu haur îndrocca. Parpac este țuțcătăm da, carapetiani, storagruțunom, ma ca noveli, țuțcătăm. Nu am văzut, ai sunt sarcume, ce nasum vor, ești barcra harkshenkeri, e taca cicarele, ești pe zâna, între zâna e gela, macrelele, ești era macret, scania, ca meca, aha, s-a pălvela, ești pe zâna. Ești tot ce mi-am zis, Petervari, tasne vețin. Այս դատը արդեն 4 ամիս փաստորեն մենք սպասում ենք, ինչ է, պետք է շենքը վերջացնեն, նոր դատ լինի, միևնույն է։ Սա ուրեմ թույլտվությունը քաղաքապետը որ տվել է, իրեն նստելուց հետո մի ամիս շանցած թույլտվություն տվեց, որտեղ գրված է, որ Տերյան, Լալայան, Կողբացի փողոցներով Պուշկին պարփակված տարածք է սա։ Մեր բակը 6 անգամ պրիզաշահ է սովետի ժամանակ դեռ։ Երեխաների ամեն ինչ կար։ Ծառերով լիքը, խնդրեմ, ծառերով 50 տարվա այդ ամենաքիչը, չեմ ասում, ստեղ ասվային չիկներ են եղել, էլի։ Էս ես եմ այս կանանչս էլ մի թեթև ցույց տվել, թե ինչ կանեն ավիրել։ Ու այս տվյալ շենքը չի համապատասխանում բանի, որտեղ այս շենքի տեղը նորից կանաչներ կային, լավ ծառեր, ընտիր սորտեր, էլի, որտեղ այդտեղ շատ մենք բան մարդիկ էին ապրում։ Կամ բան։ Եվ մեր պահանջն է այսօրվա դատից, որ վերականգնեն մեր բակը, իր նախկին տեսքը, եւ մենք պիտի ծառեր նորից տկենք, բարեկարգեն մեր կյանքը, բարեկեցիկ կյանք ստեղծենք։ Մենք հերագիր տվեցինք նախագահային, վարչապետին եւ քաղաքաշինության քաղաքապետարանը։ Նամակ են գրել, որ ամեն ինչ օրինական է։ Ամեն ինչ։ Քաղաքապետ եկավ, տեսավ։ Այս պարփակված տարածքը հարևաններով անոթից չգիտեր աչկերը որտեղ խրեր, ինչ աներ։ Ես իրան հարց տվեցի. Որ օրենքով ես դու սա թույլ տվել, երբ որ դու ստորագրում ես, եղբայր, դու նայում ես, ինչ ես ստորագրում, նայում ես, այսպես կարելի աշխատել։ Ես չեմ ուզում, այսօր էլ Վարդանանց տոննա, հայրենասիրության տոննա, էլի, ես դատավորին էլ մեկ ասեմ, որ մարդ պետք է մի քիչ հայրենասեր լինի, իր հայրենիքին տեր կանգնի, իր երեխեքին, իր ապագային, ասենց թողենք ոմն չինովնիկներ մի քանի հոգի ավիրեն մեր քաղաքը, մեզ էլ բանի տեղ չդնեն, սենց ոնց կլինի։ Նստած կարգադրություններ անում։ Վերջերս մի քանի օր առաջ ճապոնացիները իրանց գործիքներով հ1-ով ելույթ ունեցան, որ Երևանի կենտրոնում ավելի շատ ռադիացիա կա, քան բանում իրանց Ֆուկուսիմայից հետո։ Ամեն մարդու հասնում է 24 քառակուսի մետր միայն կարաջ տարածք։ Այդ ամենաքիչը։ Էլ չեմ ասում, հա, միութենական նորմաներ կան, որ 37 քառակուսի մետրից միջև 100 քառակուսի մետր կանանչ տարածք։ Աստեղ կանանչ տարածք պետք չի։